Գոյան, մի հարց կա, կապված է Նաիրիտի թունավոր թափոնների հետ. Դրա հարցը վերջի վերջո ինչ-որ լուծում ունի, թե այդպես տարիներով մենք փող ենք տալու, դա ինչ-որ կերպ պահենք, բայց դա խնդիր է ու դրա հարցը պետք է լուծվի, այսպես ձևակերպենք. Ինչ-որ լուծում մտածում ենք դրա շուրջ, թե շարունակելու ենք այդ ձևով պահենք, որովհետև դա շատ խնդրահարույց, այսպես մեղմ ձևակերպենք։ Շատ կարևոր հարց եք տալիս, պարոն Պապոյան, ինձ հետ միասին այստեղ է նախարարության գլխավոր քարտուղարտիկ Միրզախանյանը, եթե դեմ չեք, ինքը Նաիրիտով առավելապես զբաղվել է, որպեսզի ավելի կոմպետենտ լինի պատասխանը, խնդրեմ Պիկին Միրզախանյան արձագանքի։ Շնորհակալություն, թույլ տվեք ներկայացնեմ։ Իրականում Նաիրիտի գործնեության հետ կապված այն նախարարության ֆունկցիաները անվտանգության ապահովումն է, բայց այս պահին մենք ունենք հանձնարարական կառավարության կողմից Նաիրիտում առկա նյութերի ոչնչացման հետ կապված։ Մեզ մոտ մրցույթ ենք իրականացրել 35 անուն նյութերի մասով, բայց շահել են 34-ը, որից մեկ անուն նյութը լաքեթինոլը, որը ամենավտանգավոր նյութերից է, դեռ աշխարհում այս պահին ուսումնասիրության արդյունքում չկա մի երկիր, որտեղ կարող են դրա ոչնչացման մեթոդները ասել, ու դրա համար շմագ է պետք, իսկ այն կազմակերպությունը, ով մասնակցել էր մրցույթի, չունի շմագը տվյալ նյութի ոչնչացման հետ կապված։ Ինքը արտանետմանի այս կաուչուկի հետևանքով, արտադրության հետևանքով այդ նյութն է, որ արտադրվել են, հետ արտադրությունը, դա ինքը երբ որ տարաների մեջ են լցնում, ինքը պետք է ընդամենը 1 տարի, եթե չի օգտագործում, 1 տարուց հետո իրեն այրել, բայց մենք ունենք 20 տարի պահված նյութեր, որոնք աշխարհում նմանատիպ փորձ չկա, թե ոնց պետք է այդ նյութերը հետո ոչնչացնել։ Հիմա եւ մեր տեղական գիտնականների, Հայաստանում առկա գիտնականներով ենք զբաղվում այդ հարցով եւ տարբեր միջազգային կազմակերպությունների ենք դիմել, թե ոնց կարող ենք այդ նյութի ոչնչացումը իրականացնել։ Այս պահին մրցույթը իրականացված է, սպասում ենք ֆինանսների նախարարությունը դրական եզրակացություն, եթե կտա 34 անուն նյութերը, արդեն կայման մեթոդով ոչնչացումը կլինի, իսկ այս մյուս 1 անուն նյութը, որը վտանգավորներից է ամենաշատը, մեթոդները գտնելուց հետո արդեն մի քանի տարի տարբերակներ կա, հիմա մտածում ենք այդ տարբերակների ոչնչացման, դա էլի երևի այրման միջոցով կլինի հավանականը, որտեղ այլ տարբերակ չկա, ուղղակի այդ այրման ձևն է հարցը, երևի դրանից հետո արդեն մոտակա, իսկ երբ որ լաքեթինոլը ոչնչացնենք, մենք արդեն կունենանք այնտեղ բավականին աշխատակիցների կրճատում, որովհետև իրենք այնտեղ աշխատում են, հիմնականում ազոտ են արտադրում, որ այդ լաքեթինոլի համար ջերմաստիճան է ապահում, ինքը 32 աստիճան ցելսիուսից բարձրի դեպքում ինքնայրում է լինում, որը կարող է պայթուն առաջացնել, դրա 1200 տոննա։ Չգիտեմ, Միրզախանյան, այլ կիրառման տարբերակներ դուք ուսումնասիրել եք։ Քանի որ մենք չենք, ֆանտաստիկ իրականում։ Ֆանտաստիկ ասեմ, քանի որ եթե գտնում եք, որ պետք չի ասել։ Չէ, չէ, իրականում գրավոր ուղարկեք ինձ։ Քանի որ իր ձևի մասով, այսինքն ինքը ինչ հեղուկ է, պինդա, բան, դրանում ոչ մեկը չգիտենք տարայի մեջ ինչպիսինն է, որովհետև կարա ցանկացած շփում թթվածնի հետ իր այնտեղ այրում առաջացնի, դրա համար իրեն այլ տեղ կիրառելու համար անգամ տեղաշարժել, տեղափոխել չենք կարող էլ, եթե ինչ որ լինի, հենց տվյալ տարածքում պետք է։ Հասկացա, այսինքն մեր գիտնականները լուրջ անելիք ունեն։ Այո, զբաղվում են։ Այս թեմայի ուղղակի նշեմ, որ քիչ թե շատ ծանոթ եմ իրավիճակին եւ վտանգավորության աստիճանի, եւ ուզում եմ նաեւ նշել, որ մենք ըստ էության այդ մասով գումարներ խնայելու իրավունք չունենք, եւ այդ հարցը պետք է արագ լուծել, այսպես թե այնպես մենք հսկայական գումար ենք ուղղակի հենց այդպես տալիս, որ ընդամենը պայթյուն չլինի։ Այսինքն մենք դա հսկայական ջանք ենք գործադրում, որպեսզի ռիսկը չառաջանա։ Հիմա ես կարծում եմ, որ դա վերացումը, դա շատ կարևոր է, եւ ուղղակի պետք է, եթե անհրաժեշտ է անգամ միջազգային գիտնականների խումբ հրավիրել, ներառել ավելի այլ գիտական կենտրոնների, որպեսզի այդ հարցը հնարավորինս արագ լուծվի։
Եթե թույլ տաք արձագանքը, մեզ մոտ արդեն մենք այդ պրոցեսի մեջ ենք, ԵՄ-ի հետ համագործակցում ենք, ունեցնենք արդեն այնտեղից հյուրեր, որոնք եկել են, տեսել են ու ուսումնասիրության պրոցեսները սկսվել են։ Շնորհակալություն Տիկին Միրզախանյան, պարոն Գրիգորյան, շնորհակալություն։ Ըստ կառավարության տրված հերթականության,